Անվամբով եւ որդու եւ Սուրբ Հոգու ամեն։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Փառք Տիրոջը, սիրելիներ, այսօրվա համար, որ նորից մենք միաբանվեցինք իր Սուրբ ներկայության մեջ, մանավանդ քանի որ տարին նոր է սկսվում, ես վստահ եմ, որ շատերս մտածել ենք այս տարին չապրենք այնպես, ինչպես հին տարվա մեջ, մտածել ենք շատ բաներ փոխենք մեր մեջ, որոշում կայացնելով ենք ուզում սկսել տարին։ Եվ այսօր էլ ուզում եմ մի շատ կարևոր հանդիպում լինի բոլորիս համար, որ այստեղից գնալուց առաջ մենք որոշում կայացնենք։ Ինչպիսի որոշում, այնպիսի որոշում, որը կայացրեց Հեսուն։ Եվ ուզում եմ ընթերցել Հեսուի գրքից 24-րդ գլուխ առաջի տնից։ Հանուն Հոր եւ Որդու եւ Սուրբ Հոգու ամեն։ Հեսուն Իսրայելի բոլոր ցեղերին հավաքեց Սելովում, կանչեց Իսրայելի բոլոր ցեղերին, նրանց իշխաններին, նրանց դպիրներին ու նրանց դատավորներին եւ կանգնեցրեց Տիրոջ առջև։ Հիշեցնեմ, որ Ավետյաց երկիր երկու հոգի մտան այն մարդկանցից, ովքեր Եգիպտոսից դուրս էին եկել, որից մեկը հենց Հեսուն էր։ Հեսուն խոսեց ամբողջ ժողովրդի հետ ու ասաց. «Այսպես է ասում Տերը, Իսրայելի Աստվածը. Հնում գետի այն կողմում պանդխտեցին ձեր նախահայրերը, ինչպես օրինակ Թարան, Աբրահամի եւ Նախովրի հայրը, եւ պաշտեցին օտար Աստվածների. Գետի այն կողմից ես վերցրեցի ձեր հայր Աբրահամին եւ նրան առաջնորդեցի քանանացիների ամբողջ երկրով. Բազմացրի նրա սերունդը, նրան տվեցի Իսահակին, իսկ Իսահակին տվեցի Հակոբին եւ Եսավին, Եսավին որպես ժառանգություն տվեցի Սեիր լեռը, Հակոբը եւ նրա որդիները իջան Եգիպտոս, եւ այնտեղ մեծ բազմամարդ ու հզոր ազգ դարձան. Եգիպտացիները նրանց չարչարեցին, եւ Տերը հարվածեց եգիպտացիներին, նրանց դեմ գործադրած նշաններով եւ զարմանահրաշ գործերով. Հետո Տերը ձեզ հանեց Եգիպտոսից, դուք մտաք ծովը, եւ եգիպտացիների կարքերը եւ ձիերը դեպի կարմիր ծովը հանդիպեցին ձեր հայրերին. Մենք աղաղակեցինք Տիրոջը, եւ նա ամպ ու մեկ դրեց մեր եւ եգիպտացիների միջև, ծովը նրանց վրա լցրեց եւ ծածկեց նրանց. Մեր աչքերը տեսան, թե ինչ արեց Տերը եգիպտացիների երկրում, շատ օրեր մնացինք անապատում, եւ նա ձեզ բերեց Հորդանան գետի այն կողմում բնակվող ամորացիների երկիրը, եւ նրանք ձեր դեմ պատերազմեցին, Տերը նրանց մատներ ձեր ձեռքը, դուք ժառանգեցիք նրանց երկիրը ու կոտորեցիք նրանց ձեր առաջ, Մովաբի արքա Սեփովրի որդի վաղակը վեր կացավ եւ պատերազմ մղեց Իսրայելի դեմ, մարդ ուղարկեց, կանչեց Բեովրի որդի Բաղամին, որ ձեզ նզովի, բայց Տերը, ձեր Աստվածը, չկամեցավ ձեր կորստյան մատնել, օրհնելով օրհնեց ձեզ, ազատեց ձեզ նրանց ձեռքից եւ նրանց մատնեց ձեր ձեռքը, դուք անցաք Հորդանան գետը եւ եկաք Երիքով, Երիքովի բնակիչները, ինչպես նաեւ ամորացիները, քանանացիները, փերեզացիները, խևացիները, հեբուսացիները, քետացիները, գերգեսացիները պատերազմեցին ձեր դեմ, եւ Տերը նրանց ձեր ձեռքը մատնեց, ձեզանից առաջ իշամեղուներ ուղարկեց, եւ նրանց ամորացիների 12 թագավորներին քշեց ձեր առջևից, ոչ ոք սրով եւ ոչ քո սրով, ոչ էլ քո աղեղով արվեց այդ, Տերը ձեզ տվեց այս երկիրը, որտեղ դուք չեք աշխատել եւ բնակվում եք այն քաղաքներում, որ դուք չեք շինել, ուտում եք այն այգիներից եւ թզենիներից, որ դուք չեք տնկել, արդ դուք վախեցեք Տիրոջից,
ծառայեք նրան շիտակությամբ եւ արդարությամբ։ Հեռացրեք օտար աստվածներին, որոնց պաշտեցին ձեր հայրերը գետի այն կողմում եւ Եգիպտոսում, եւ պաշտեք Տիրոջը։ Իսկ եթե ձեր համար հաճելի չէ պաշտել Տիրոջը, ապա այսօր որոշեք, թե ում եք պաշտելու, գետի այն կողմի ձեր հայրերի աստվածներին, թե ամորացիների աստվածներին, որոնց երկրում դուք բնակվում եք։ Իսկ ես եւ իմ տունը Տիրոջն ենք պաշտում, որովհետեւ նա սուրբ է։ Ժողովուրդը պատասխանեց եւ ասաց. «Խավ լիցի, երբեք, որ մենք թողնենք Տիրոջը, մեր Աստծուն, եւ օտար աստվածներ պաշտենք, որովհետեւ Տերը մեր Աստվածը, նա հանեց մեզ, մեր հայրերին եգիպտացիների երկրից, ծառայության տնից, մեզ համար նա մեծամեծ նշաններ գործեց, պահպանեց մեզ մեր անցած ամբողջ ճանապարհին, պահպանեց բոլոր ազգերի մեջ, որոնց միջև մենք անցանք. Տերը մեր առջևից քշեց ամորացիներին և այս երկրում բնակվող բոլոր ազգերին, ուրեմն մենք էլ Տիրոջն ենք պաշտելու, որովհետև նա է մեր Աստվածը, ամեն»։ Ինչու էսքան երկար ընթերցեցինք, կարծես թե ամեն մեկիս կյանքը լինի, սիրելիներ, և այսօր լավ կլինի, որ մենք, ոնց որ Հեսուն, մենք էլ այդ որոշումը կայացնենք։ Ինչպես ասեցի, տարին նոր է սկսվել, և շատ կարևոր է, որ մենք տարին սկսենք որոշում կայացնելուց։ Ինչ հետաքրքիր է, Հեսուն հավաքելով բոլոր ժողովրդին, հիշացնում է անցյալը։ Մենք որ երիտասարդ էինք, մեկը հանգարց իրեն լավ էր զգում, ուզում ենք այդ մեկին կծած լինենք, նեղացրած լինենք, գալի ասում ենք, այ տղա, այս անցյալըդ մոռացել ես, ուզում ենք հիշեցնենք, թե ինքը ով էր անցյալում։ Եվ հիմա, գիտեք, Հեսուն կարծես թե Իսրայելին այսպես հիշացնի իրանց անցյալը, կարմիր թելով դնի իրենց աչքի առջև։ Ինչով է կարևոր մեր անցյալը հիշելը, սիրելիներ։ Պողոս Ադրիանապոլսեցին, այնտեղ հետաքրքիր խոսքեր է փակցրած, դուրս գալուց կարդացեք, ասում է, ուր չկա անցյալի փորձառությունը, ուր չկա ապագայի հանդեպ հույսը, ներկան չի բարեկարգվի և մեր միտքը կգահավիժի դեպի մեղ գործելը, հանցանք գործելը։ Անցյալը շատ կարևոր է, մենք որպես քրիստոնյաներ նեղության օրեր ենք ունենում, ուրախության օրեր ենք ունենում, ու լավ կլինի այս երկու վիճակների մեջ մեր անցյալը չմոռանանք։ Օրինակ, նեղության ժամանակ չմոռանանք, որ երբ որ ես եկել հասել եմ արդեն այստեղ, դուք իմ սիրելի քույրեր եղբայրներ, որ այսօր նստած եք այստեղ, մի պահ հետ նայեք, տեսեք ինչերի մեջ ով Աստված մեզ պահեց, հասցրեց այսօրվան, այս ժամին։ Հեսուն Իսրայելին հիշեցնում, ասում է, հիշեք, որ դուք գերի եք, ով ենք մենք։ Մենք ամեն մեկս էս աշխարհի մեղքի ծալքերի մեջ դեգերում ենք, բայց օրերից մի օր մեր Տերը մեզ կանչեց. Ես 1998 թվականին դարձի եկա բանակում ծառայելուց, բայց մինչև այդ աշխարհը կյանքի իմ համար այն էր, ինչ ես գիտեի, ինչը ես իմ ձեռքերով սարքել էի իմ համար, և ինձ հարմարավետ էի զգում այդ միջավայրի մեջ, բայց Աստված, երբ որ կանչեց, հանեց այդ աշխարհից, ցույց տվեց, ով է Տերը, և ցույց տվեց, թե ով եմ ես առանց իրա։ Ես ուզում եմ, որ մենք էլ այս Հեսուն, ինչպես հիշեցնում է, հիշենք, թե ինչ հրաշքներ արեց Աստված մեզանից յուրաքանչյուրի կյանքի մեջ։ Մենք շատ անգամ ասում ենք, ոնց որ թե ծանր վիճակի մեջ են։ Իմացեք, ավելի ծանր վիճակի մեջ եղողներ կան, բայց Աստված մեզ ազատեց այդ վիճակից։ Եվ սա պատահական չի, սիրելի քույրեր եղբայրներ։ Մենք այսօր տեսանք պատերազմ, մեր ազգը անցավ, ոնց որ Հեսունը ասում, ազգերը պահպանեցիր մեզ, ասում է, որ այդ ազգերի մեջով անցանք։ Մենք այսօր թշնամի ազգերով են շրջապատված, և մենք պետք է հիշենք, որ Տիրոջ ձեռքն է մեզ պահողը, մենք այսօր որ չենք ոչնչացել, բայց շատ հաճախ մենք տրտնջում ենք, նայում ենք այդ ազգերին, նայում ենք մռնչացող այրուձին, բայց մոռանում ենք, որ այդ այրուձի ատամները փշրել է Տերը։ Դրա համար ասում է, մռնչալով ձեր կողքերն ապտտվում, թե ում կուլտ է, բայց մենք Տիրոջ ունենք,
Եվ Տերը մեզ պահում է սիրելիներ, եթե մենք խոնարհվենք, քիչ հետո կկարդանք։ Մենք այսօր տեսանք համաճարակ, նայեք ինչերի մեջով անցանք, մեզ շատ մտերիմներ այսօր չկան, շատ սիրելիներ այսօր չկան, բայց Տերը պահեց մեզ, անցկացրեցինք այդ համաճարակը, այսօր շատ նեղությունների մեջով անցանք, բայց Տերը դարձյալ պահեց, բայց սա ինչու է արել, որ մենք այսօր հիշենք, հետ նայենք եւ հիշենք ով ենք մենք եւ Տերը մեզ ուր է առաջնորդում։ Երբեմն մեր անցյալը հիշելը օգնում է, որ մենք ներկայի մեջ միած սթափվենք։ Տեսեք, մենք պատերազմ տեսանք, բայց այսօր երբեմն նայում ենք մեր ազգի իրավիճակին, մեզ էլ, մենք էլ ենք այս ազգի մի մասնիկը, մեկը ես ինձ շատ եմ բռնացնում, պահի տակ ապրում եմ ինձ, ոնց որ թե պատերազմ չի եղել այս ազգի մեջ։ Պայտակ անփույթ ենք վարվում, պայտակ անհավատ ենք դառնում, պայտակ փարիսեցի ենք դառնում։ Եվ չենք բռնացնում մեզ, որ մի ռոպե, ինչի՞ եմ ես այսպես վարվում։ Միթե ես այն մարդը չէի, որ նեղության ժամանակ բռնել էի տիրոջս փեշը, բայց հիմա ուրախության մեջ եմ, բաց եմ թողրել ու գիտեմ ես եմ, որ կամ։ Ինչքան շուտ ենք մոռանում մեր տիրոջ բարերարությունները։ Եվ Հեսուն էլ այսպես հիշացնում ամբողջ Իսրայելին, հիշեցնում ասում է, նայեք, կարմիր ծովը ձեր համար բացեց, ճեղքեց, մեր ժողովուրդը անցավ, փրկվեց, ինչերի մեջով եկանք, եւ այսօր եկել հասել ենք այստեղ, ինչպիսի ազգերի, թագավորությունների ձեր առջևից Տերը վերացրեց, ասեց, ոչ դա ձեր սրով էր, ոչ էլ ձեր աղեղով, մեր ուժով չէ, Տերը պատերազմեց ու Տերը հաղթեց։ Եվ այսօր, սիրելի քույր երեխպայրներ, մեր որոշում կայացնելու օրն է, եւս մեկ անգամ որոշում կայացնելու։ Եվ 14-րդ տան մեջ, երբ որ Հեսուն հիշեցնում է այս ամեն ինչը, ինչ է կոչ անում ժողովրդին, մի քանի կարևոր կետեր, արդ վախեցեք տիրոջից։ Այն ազգերը, ովքեր չեն վախենում տիրոջից, այդ ազգերը շուտ կվերանան։ Այն քրիստոնյան, ով տիրոջից վախ չունի, շուտ կվերանա։ Այսօր հավատքի ուղություններ կան, ճյուղեր կան, ուրախ զվարթ ապրում են, ես Աստծուց չեմ վախենում, ու հեշտությամբ մեղքեր են գործում։ Եղբայր, սիրելի քույր, Աստծո վախը, ինչ է ասում Աստծո խոսքը, մեզ մեղքից հեռու կպահի։ Իմաստուն այն մարդը, ով որ մեղքից հեռու կմնա, Աստծուց կվախենա եւ մեղք չի գործի։ Եվ այսօր այս վախը Աստծո ապրեցնող վախը, վախեր կա մարդուն կործանում են, վախեր կա մարդուն հիվանդություն են պատճառում, վախեր կա մարդուն կապանքների մեջ է պահում, վախեր կա մարդուն միտքը էլ չի աշխատում, երբ որ բռնվում այդ վախերով, բայց Աստծո վախը կյանք տվող վախը մեզ, եւ Աստծուց վախենանք, այո, այո, մենք Աստծուն սիրում ենք, բայց նաեւ վախ կա մեր մեջ։ Այս վախը երկյուղ է։ Եվ ուզում եմ, շատերս մեր ընտանիքի մեջ էր, որ մեկ-մեկ չարաճճություն ենք անում, վախենում ենք ոչ թե մեր հերը կգա այսակ իմանա գելու գազանա մեզ կծեցի, այլ վախենում ենք, որովհետև սիրում ենք մեր հորը, չենք ուզում, որ իրա սիրտը կոտրած լինենք, տրտմեցրած լինենք, այս տեսակ վախը։ Եվ այս վախերը մեզ ապրեսնող վախեր են, սիրելիներ։ Եվ մենք էլ եկեղեցու հայրերն էլ խորհուրդ են տալիս, միշտ ասում են, զգուշացեք այն մարդկանցից, ովքեր Աստծո վախը չունեն։ Հաջորդ կարևոր բանը, ինչ է տալիս ինձ Աստծո վախը։ Այսօր ազատություն մենք ունենք թվացյալ, եւ այս ազատության մեջ մարդը պատրաստ է ամեն քայլի, ամեն ինչի առանց հաշվի առնելու, որ Աստված կա։ Բայց Աստծո վախը իմ համար կարևոր արժեք է դառնում, որ երբ որ իրավիճակ հանդիպեմ իմ կյանքում, որ ինձ դրդելու է սրբության ոտնահարման, հայրենիքի դավաճանման, չգիտեմ ինչերի, հա, այս վախը պահելու է ինձ։ Օրինակ տեսեք, մարդկար դեպքերը լսեցինք, հեռախոսի եւ $100 համար հայրենիքի զորքի տեղ էր ծախել, վաճառել, բոլորը լավ հիշում եք ես լուր, ես ինչը, Աստծո վախը չունեցող մեկը, մարդը մտածում է իր սեփական կաշվի համար, ու ասում է, ինչ անեմ, իմ հասարակությունը, իմ պետությունը թող տուժվի, կարևորը ինձ լավ լինի։ Այս մարդիկ Աստծո վախը չունեցող մարդիկ են։
Աստծո վախը պահում է ինձ, երբ որ պահը գա մեղ գործելու ես չանեմ, որովհետև Տերը դատաստան անելու, Տերը դատավոր է, Տերը մեղքի հատուցում է ինձ տալու, եւ վախը ինձ պահում է այդ մեղքը չգործելու. Սրա մասին կանադառնան, այսօր ուղղակի կարճ օրինակ պատմեմ. Մի քանի օր առաջ մի մարդու հետ էի ճամփորդում մեքենայով, եւ այս մարդը Լեննականի Գյումրու երկրաշարժի ժամանակ մեծ բրիգադով գնացել են աշխատելու, օգնելու։ Եվ իտալացիներին հանձնարարել են, որ այս խումբը իտալացիներին օգնի, եւ այս մարդիկ գնացել են հայերով, իտալացիները տներ են պատրաստել Գյումրիում։ Հիմա ասում այդ տները հավաքովի տներ էր, մեզ ասել են ծառը այսպես ուղիղ կտնգես, մեր հայերը ասում ասում սկսեցին թեք տնգել, ես կո մենքով ասել են կներեք, դու գործ չունեք, մի արեք։ Բացել են տնակը կառուցելու համար գեղեցիկ այդպես բոլտեր աղել և ասում կլնի մի քանի հատ տանք ինձ։ Սխեմայով նախատեսածը 8 հատ պետք է այդտեղ տեղադրեն, ասում ա 6 հատ տեղադրենք, այն 2-ը վերցնենք։ Իտալացին եկել է հայերի համար երկրաշարժից հետո տուն ա սարքում, բայց ասում ա մեր մտածողությունը նա ինչպիսին ա, մենք ասում ենք այդ 2 հատը վերցնեմ ինձ։ Եվ այս մարդիկ ապշել են մեր մտածողության վրա։ Սա ինչ ա, Աստծո վախը չկա։ Բա մենք փոխանակ ասենք 8 հատել, 20 հատել, որ ամուր տուն լինի, էլ չփլվի, զգուշ լինենք, մենք ասենք չենք մտածում։ Բայց Աստծո վախը ունեցող մարդը ղեկավարը իր գլխին կլինի թե չի լինի, տնորենը իր կողքը կանգնած ա թե կանգնած չի, որպես երեխա հայրս կամ մայրս տանն են թե տանը չեն, ես ինձ կպահեմ ճիշտ, որովհետև Աստված ա տեսնում, Աստծո աչքի առաջ եմ ես ապրում։ Երկրորդ բանը, որ Հեսուն ասում է, հետևյալն է ժողովրդին Իսրայելի. ծառայեք նրան շիտակությամբ և արդարությամբ։ Ուրեմն, մեր համար այսօր կարևոր է այս ծառայությունը։ Քրիստոսի ավետարանը տարածվեց հենց այս ծառայության շնորհիվ։ Եթե մարդիկ Աստծո առաջ չծառայեին, մարդիկ իրանց անհոգությունը չզոհեին, մարդիկ իրանց ժամանակը չզոհեին, մարդիկ իրենց կոմֆորտը չզոհաբերեին Աստծո փառքի համար, ավետարանը չքարոզեին բազում նեղություններով, դժվարություններով, մենք միգուցե այստեղ նստած չլինեինք։ Շատ հայրերի միջոցով, շատ սրբերի միջոցով, շատ ավետարանիչների, առաքյալների միջոցով Քրիստոսի ավետարանը եկեղեցին բերեց, հասցրեց մեզ, սիրելիներ։ Եվ այսօր մեր հերթնա, որ մենք էլ պարտավորված լինենք, մենք էլ տարին սկսել ենք, տարին սկսելուց առաջ որոշում կայացնենք, ես էլ պետք ա ծառայեմ իմ տիրոջը արդարությամբ և շիտակությամբ, սիրելիներ։ Երրորդ բանը Հեսուն ասում է, հեռացրեք օտար աստվածներին և պաշտեք տիրոջը, հեռացրենք օտար աստվածներին։ Այսօր մենք ինչի շատ տեղեր աչք չենք բացում, ինչի ենք շատ տեղեր նեղություն կրում։ Եթե խորը ամեն մեկս մեր կյանքին նայենք, մենք կուրքեր ունենք մեր մեջ։ Մեկիս համար կուրքը հեռախոսն ա, մեկիս համար կուրքը չգիտեմ ինչն ա, հաճույքն ա, լավ հագնելիքն ա, խմելիքն ա, պարկելիքն ա, չգիտեմ ինչն ա, այն բանը, ինչը որ Աստծո տեղը մեր կյանքի մեջ շատ ա գրավում, զգուշ լինենք, դա կարա կուրք դառնա։ Այն բանը, ինչից շատ ենք Աստծուն սիրում, այդ բանը ավելի շատ ենք սիրում, քանց մեր տիրոջը, կարա կուրք դառնա մեր համար։ Մարդիկ կան, մեկի համար իր երեխեն ա իր կուրքը, մեկի համար իր ծնողն ա, մեկի համար փողն ա, և այլն, և այլն։ Ամեն մեկս մեր կյանքի մեջ գիտենք, ինչը կարա մեր համար կուրք դառնա, մենք թույլ չտանք այս բանը։ Եվ Հեսուն հետաքրքիր խոսքեր ասում. իսկ եթե ձեզ համար հաճելի չէ պաշտել տիրոջը, ապա այսօր որոշեք, թե դուք ում եք պաշտելու, գետի այն կողմը եղող այդ ձեր հայրերի աստվածներին, թե ամորացիների աստվածներին, որոնց երկրում դուք բնակվում եք։ Ասում է Հեսուն, իսկ ես և իմ տունը տիրոջն ենք պաշտելու։ Այսօրվա Աստծո խոսքի այս կարևոր առանցքային խոսքը սա է, սիրելիներ, որոշում կայացնեմ, ես ու իմ տունը տիրոջն եմ պաշտելու։ Ինչի է Հեսուն ասում ես, և այսօր մենք էլ ասենք ես։ Այսօր այստեղ նստածներիցս թող սկսի քրիստոնեությունը մեր ընտանիքների մեջ։ Մենք շատ կարևոր ենք Աստծո առաջ,
Եթե ես իմ ընտանիքի մեջ ճիշտ չապրեմ, իմ տունը ինձանով չի օրհնվի։ Եթե ես եմ իմ ընտանիքի, այսպես ասած, միակ քրիստոնյան, կինս անհավատա, երեխեքս անհավատ են, չգիտեմ, ազգականներս այն տան մեջ, որտեղ ապրում եմ, ես ինձ Աստծով զորացնեմ, ես կարողանամ տիրոջ առաջ ճիշտ ապրեմ, որ իմ ընտանիքի մեջ մարդ իմ կյանքին նայելով դարձի գա։ Սա մեկ։ Երկրորդ, Հեսուն ասում է, ոչ միայն ես, այլ իմ տունը։ Այսօր մեր տան անդամներին մենք որպես քրիստոնյաներ պետք է օգնենք, որ զարգանան։ Մենք անցած անգամ խոսում ենք, մեր ավագ եղբայրները շատ են այս բանը մեզ հիշեցնում, ասում է, այդքան երեխական մկրտվել եմ։ Բայց եկեղեցի են գնում, երեխեքը շատ քիչ, չկան երեխեք համարը։ Բա ո՞ւր են այդ երեխեքը։ Բա Հեսուն ասում է, ես ու իմ տունը, ես չգիտեմ դուք ում եք պաշտելու, ինչ իրավիճակներ կլինի մեր կյանքում, բայց ասում է, ես որոշում եմ կայացնում, ես ու իմ տունը, տիրոջը պիտի պաշտենք։ Այսօր մենք էլ, սիրելի քույր երեխպայրներ, մեր մեջ հստակ պետք է դնենք այս բանը, որ ասենք, ես ու իմ տունը, տիրոջը պետք է պաշտենք։ Սա շատ կարևոր է ամեն մեկիս համար, շատ կարևոր է։ Եվ մեր ընտանիքներից սկսած քրիստոնեությունը պետք է տարածվի։ Տերը ասում է, դուք ինձ վկաները կլինեք, որտեղից սկսած, Երուսաղեմում, Սամարայում, մինչև աշխարհի ծայրերը։ Հերթականություն գոյություն ունի։ Ես մի ընտանիքի մեջ եմ ապրում, մինչև Լևոնը չփոխվի, իր ընտանիքի անդամները չեն փոխվի։ Բայց երբ որ ես ինձ փոխեմ տիրոջով, նորոգվեմ, նորոգված կյանք ապրեմ, իմ ընտանիքն էլ կսկսի փոխվել, քայլ-քայլ։ Սա է հերթականություն Աստծո։ Ինչ օգուտ Լևոնը ասի, իմ տնեցիները դարձի չեն գալի, մի օր տնեցիները դարձի գան, բայց դու դարձի չես եկել։ Ասում է, ինչ օգուտ ամբողջ աշխարհը շահես, բայց ինչ անես, քո հոգին կորցնես։ Ուրեմն, սիրելի քույր երեխպայրներ, Հեսուի նման ուզում եմ, որ ինձանից սկսած, քանի որ տարին նոր ենք սկսել, որոշում կայացնենք տիրոջը պաշտելու, ես ու իմ տունը։ Մենք չգիտենք կողքի հարևանը վաղը ոնց կփոխվի, երկրի իրավիճակը ուր կգնա, ինչ զարգացումներ կլինեն, բայց մենք որոշում կայացնենք, Տեր, քո ձեռքը չենք թողնելու։ Ով էլ թողնի, ես պետք չթողնեմ, Տեր, օգնին, որ ես այդպիսին լինեմ։ Եվ վերջի կարևոր կետը Հեսուի խոսքի մեջ, ես ու իմ տունը տիրոջը պիտի պաշտենք, ինչ օգուտ մեզ տիրոջը պաշտելուց։ Կները կոպիտ բառ եմ ասելու, ոչ տաքա, ոչ սառը տիրոջը, պաշտենք իրան թե չէ։ Մեր օգուտի համար։ Աստված ինչ պատվիրան, օրենք, կարգ, կանոն դնում է, մարդու օգուտի համար է դնում։ Այս աշխարհում մենք ոչ մեկի պետ չենք, մենակ Աստծուն։ Մեր օգուտի համար է տիրոջը պաշտելը, որովհետև տիրոջը պաշտելով մենք կյանք ենք ունենում։ Եվ այսօր այս վերջի ժամանակները, 21-րդ դարը, այս ժամանակակից դարը, ամեն բան անում է, որ մարդը քիչ ժամանակ անցկացնի տիրոջ հետ։ Ամեն բան, ուշադրություն դարձրեք ձեր կյանքերից էլ։ Մովսեսը, երբ որ գնաց Իսրայելին գերությունից հանելու, Փարավոն ասում է, սրանք ծույլիկություն են ուզում անեն, գնան տիրոջը պաշտեն, սրանց գործը ավելացրեք։ Աստված նայեք ինչքան է կարևորում, որ մարդը ամեն բան ու գործը թողնի իրան պաշտի, հա, բայց աշխարհ ասում է, չէ, դա կարևոր չի, աշխարհի մեջ ինչ գործ կա, դրանով զբաղվի, ձեռի այդ ժամանակ կմնա, նոր մի քանի րոպեն տիրոջը տուր, բավական է։ Ոչ, մեր կյանքի մեջ որոշում կայացնենք, տիրոջը պաշտելը շատ մեծ բան է, մեծ օգուտ է տալիս ինձ, այն ժամանակը, որ աղոթքով ենք անցկացնում, խաղաղության մեջ ենք ապրում, քիչ է, այսօր մարդիկ նայեք ինչքան անխաղաղ են։ Բայց երբ որ ծունկի են գալիս, երբ որ առանձնանում ենք աղոթքի, նայեք ինչ խաղաղություն ենք վայելում, տիրոջ ներկայությունն ենք վայելում, օրհնություն ենք վայելում։ Բայց երբ որ նաև առանձնանում ենք տիրոջ առաջ Աստծո խոսքը կարդալու, ինչքան տիրոջ խոսքի գանձեր է հայտնվում մեզ, ինչքան բաներ է բացում Տերը մեզ, և ինչքան է մեր հոգին փառավորվում, ուրախանում մեր տիրոջ Աստծով։ Ուրեմն Հեսուի նման սիրելիներ, մենք երբեմն միշտ մեզ հիշացնենք, միշտ մեզ ասենք, Տեր, ես ու իմ տունը քեզ պիտի պաշտենք, ինչքան էլ նեղություն լինի, Տեր, օգնի, զորացրա մեզ, ուժ տուր, կարողություն տուր մեզ, չհանձնվենք, մի հոգի ես տանը որպես քրիստոնյա, մի հանձնվի,
Ամեն անգամ այստեղ գալով քո քույրերի եղբայրների հետ միաբան աղոթ քարա։ Մի օր Տերը կայցելի, մի օր Տերը ողորմություն կանի։ Կարևորը ես չթողնեմ Տիրոջս ձեռքը։ Եվ որպես վերջաբան, սիրելի քույրեր եղբայրներ, ուզում եմ կարդալ առաջի Տիմոթեոս 4-րդ գլուխ 16-րդ համարը։ Ուշադիր եղիր ինքդ քո նկատմամբ եւ քո ուսուցման նկատմամբ եւ միշտ մնա այդպես։ Եթե այս ամենը անես, կփրկես թե քեզ եւ թե նրանք, ովքեր լսում են քեզ։ Մեկ այլ թարգմանության մեջ Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասում է. «Այս բաները անելով կապրեսնես թե քեզ եւ թե քոնիններին»։ Քոնինները այսօր մտերիմները քո ընտանիքի անդամներն են, քո քույր եղբայրներն են եւ այն շրջապատը, ով որ քեզ շրջապատում է, սիրելիներ։ Ինչպիսի բաներ անելով, Տիրոջ խոսքը պահելով, Աստծուց երկյուղելով, կուրքեր չունենալով, սրբությամբ ապրելով, Տիրոջը պաշտելով, մարդիկ կտեսնեն այս կյանքը, ասում է, կապրեսնես թե քեզ եւ թե քոնիններին։ Այսօր ամեն մեկս որպես քրիստոնյաներ կանչված ենք աղու լույս լինելու, որտեղ կյանք չկա, մենք լինենք այդ կյանքի աղբյուրը։ Մենք այդ մարդկանց հույս տանք, մենք այդ մարդկանց հուսադրենք, մենք այդ մարդկանց ուղղորդենք եկեղեցի, մենք այդ մարդկանց Տիրոջ խոսքը պատմենք։ Սա է մեր երկրի վրա ունեցած ամենամեծ առաքելությունը, որը Տիրոջ համարել է հաճելի, ոնց որ Հեսուն ասես, ծառայեք Տիրոջը։ Եվ մենք եկեք տարին սկսենք այս ծառայությամբ, աղոթքով, երկյուղով, Տիրոջից երկյուղելով եւ Տիրոջ փառքի համար ապրելով։ Տերը թող օրհնի ամենքիս, սիրելի քույրեր եղբայրներ, եւ ամենքիս այստեղից որոշում կայացրած, հստակ որոշում կայացրած, մեր հավատքը զորացած տուն գնալու թող շնորհքանի։ Տեր օրհնի ամենքիս իր անվան ու փառքի համար, ամեն։